Հարգելի դատարան, նախ կցանկանամ շատ կարճ մեկ ռեպլիկանել կապված պարոն Ալեքսանյանի գործընկերոջս ներկայացրած միջնորդության հետ, միանալով դրան, ուղղակի ուզում եմ արձանագրել մեկ հանգամանք, որ սույն գործով մենք նաև Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի եւ քրեական հետապնդման առհասարակ պատմության ընթացքում ունեցել ենք դեպք եւ դա արդեն հաստատված իրողություն է, երբ մեղադրանքի հիմքում դրվել է մի տեղեկություն, մի աղբյուր, որը ինքնին հանցագործության արդյունք է։ Խոսքը WikiLeaks-ի հայտնի տեղեկության մասին է, որը հանրային հեռուստաընկերության եթերում էր ազդարարվում որպես քրեական հետապնդման հիմք։ Եվ շատ հետաքրքիր էր, որ հենց վերջերս էլ ԱՄՆ դեսպանատունը համանման պնդում ներկայացրել էր առհասարակ WikiLeaks-ի վերաբերյալ։ Բայց իհարկե նաև հետաքրքիր կլինի հետագայում նաև թե ինչպիսի գործողություններ կձեռնարկվեն այլ տեղեկությունների վերաբերյալ, որոնք կրկին այդ աղբյուրում առկա են։ Անդրադառնալով այն միջնորդությանը, որը ներկայացվել, ես մի քանի ընդհանուր հարցերի վերաբերյալ դիրքորոշում եմ ցանկանում արտահայտել։ Նախ եւ առաջ իհարկե գործընկերներս իրենց միջնորդությունների շրջանակներում ներկայացրեցին քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի ընդունման ամբողջ օրենսդրական նախապատմությունը, բայց շատ հստակ պետք է արձանագրել, որ հենց ազգային ժողովի լսումների ժամանակ սղագրությունների ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ ենթադրենք այդ ժամանակ ազգային ժողովի падգամավոր Դավիթ Հարությունյանը անդրադառնալով քրեական օրենսգրքի նախկին խմբագրությամբ 300-րդ հոդվածին նշում էր, որ այն իր մեջ պարունակում էր առնվազն 5 թերություն։ Եթե ազգային ժողովի բարձր ամբիոնից նման պնդում է արվում եւ իդեպ որևէ այլ մարմին հակառակի մասին, դա լինի գործադիր իշխանության ներկայացուցիչները, դատական իշխանության կամ հետ դատախազության հակառակի վերաբերյալ պնդում չեն անում, արդեն իսկ դա խոսում է ենթադրյալ Ռոբերտ Քոչարյանի մեղսագրվող արարքի պահին գործող քրեական օրենքի նորմի թերության որակի առհասարակ բացակայության մասին։ Մեկ շատ կարևոր հանգամանք կա, որ ըստ էության 300-րդ հոդվածը 2008 թվականի մարտին գործող փետրվար-մարտ ամիսներին իրենից ենթադրում էր, կարծում եմ բոլորը դա նշեցին, որակապես ձևական, բովանդակային առումով լրիվ այլ հանցակազմ։ Հանցակազմ, որը իր մեջ ենթադրում էր բռնության տարով սահմանափակված, այսինքն ոչ թե այլ մի մեթոդով, նույն սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու մասին էր խոսքը, ոչ թե առանց բռնության էլեմենտի։ Եվ հարգելի դատարան, այդ ամենը իրացնում էր մեկ նպատակի համար, այն է իշխանության յուրացում։ Ներկայումս գործող 300.1 հոդված ըստ էության որևէ աղերս չունի պարտադիր կերպով իշխանության յուրացման հետ։ Այն առանձին ավտոնոմ հանցակազմ է, լրիվ առանձին։ Եվ ինչն էր նաև հետաքրքիր, ես այս հանգամանքին ուղղակի չեմ կարող անդրադարձ չկատարեմ, որ ներկայացնում էր այն դիրքորոշումը դատախազության ներկայացուցիչների կողմից պարոն Մեժլումյանի կողմից ներկայացրած միջնորդության վերաբերյալ հնչեց հետևյալ մի պնդում, որը ինքնին տրամաբանության տեսանկյունից խորը հակասության մեջ է։ Նախ ներկայացվեց պնդում, որ այն բարելավող նորմ է 300.1-ը, քանի որ ըստ դատախազության դիրքորոշման այն ավելի հստակ է եւ այլն։ Իհարկե, եթե մենք հստակության ստանդարտը դիտարկում ենք 300.1-ի հետ կապված, ապա մենք ուրեմն հստակության շատ վտանգավոր մի իրավիճակում ենք գտնվում, ինչևէ, բայց նաեւ նշվեց, որ բռնության էլեմենտը դուրս է եկել։ Եվ այն ձևակերպումը, որով կա այսօր օբյեկտիվ կողմի իրացումը, կարող է լինել եւ բռնությամբ, եւ ոչ բռնի եղանակով։ Ոնց կարա դա լինի մեղմացնող հարգելի դատարան։ Ոնց կարա լինի, այսինքն տրամաբանորեն ոնց կարա տեղի ունենա մի բան, որ եթե նախկինում արարքը կարող է լինել միայն բռնությամբ, ներկայումս օբյեկտիվ կողմի շրջանակը ընդլայնվում է եւ դա մեղմացնող հանգամանք է։ Հարգելի դատարան, շարունակելով պետք է մեկ հետաքրքիր հանգամանք նշեմ, որ նույն Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը, երբ կարծիքի էր ներկայացվել 300.1 հոդվածի հետ կապված օրենսդրական փոփոխությունը, ուղղակի ես կարճ մի պարբերություն մեջ բերեմ։ Վենետիկի հանձնաժողովը նշել էր հետևյալ կերպ. այս նոր դրույթը ամրագրելով առանձին հանցագործություն սահմանադրական կարգը տապալելը եւ այլն։ Սա Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշում։
դեռևս 2009 թվականին։ Հարգելի դատարան, անդրադառնալով իհարկե այն հանգամանքին, որը կարծես թե մշտապես եւ դա բարձրաձայնվում է, մենք ունենում ենք դատական նիստերի ընթացքում որոշակի կարգի առնվազն խախտումներ մեր դատական նիստերի բնականոն ընթացքի։ Հայտնի 7-ի գործը։ Հարգելի դատարան, ես ուզում եմ միակ պարզապես հիշատակել այդ 7-ի գործով, կարելի ասել համեմատածություն գործով կայացրած բոլոր դատավարական ակտերին առավել հստակ միջնորդության հեղինակների անունները։ 2009 թվականին դատախազների միջնորդության հեղինակների։ Փիլոյանը, Նադոյանը, Սարգսյանը, Ամիրզադյանը, Լիլիթ Թաթևոսյանը եւ Հարությունյանը։ Իհարկե հարց է առաջանում, այս գործով դատախազները այլ են։ Այս գործով մեր ներկայումս քննվող գործով նույն դատախազները չեն։ Բայց կներեք, հարգելի դատան, ես ուզում եմ հասկանամ, մենք որևէ կերպ իրավունք ունենք կասկածի տակ դնել այս դատախազների արհեստավարժությունը։ Ես չգիտեմ իհարկե, սույն գործով դատախազներից ոմանք արդյոք երբևէ աշխատել են Փիլոյանի, Նադոյանի, Սարգսյանի, Ամիրզադյանի, Թաթևոսյանի եւ Հարությունյանի հետ։ Ես այդ տեղեկությունը չունեմ։ Որքանով եթե չեմ սխալվում, առնվազն դատախազությունում ներկայումս աշխատող դատախազների, որը իդեպ սահմանության համաձայն միասնական համակարգ է հանդիսանում եւ յուրաքանչյուր դատախազ ներկայացնում է ոչ թե իր ուրույն սուբյեկտիվ կարծիքը, այլ ներկայացնում է ամբողջ միասնական համակարգ հանդիսացող դատախազության դիրքորոշումը, միգուցե կան, որոնք աշխատել են այս դատախազների հետ։ Ես այս դատախազներից ճանաչում եմ Սարգսյանին եւ Թաթևոսյանին։ Թաթևոսյանին իդեպ ճանաչում եմ այնքանով, որքանով վերջինս լինելով քրեական իրավունքի եւ քրեադատավարական իրավունքի դոկտոր պրոֆեսոր, լինելով Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ, կներեք իհարկե ես խորին հարգանքով վերաբերվելով սույն գործով մեղադրանքը պաշտպանող դատախազների նկատմամբ, բայց կարծում եմ իր արհեստավարժությունը շատ ավելի բարձր է, քան սույն գործով մեղադրանքը պաշտպանողներից։ Զուտ միայն մասնագիտական փորձառությունից ելնելով։ Մասնակիցների արհեստավարժության գնահատում է Հարգելի դատարան, թույլ տվեք ես շարունակեք առանց անձնական որակումների։ Հարգելի դատարան, ես կարծում եմ որևէ վիրավորական բան չասեցի, առնվազն իմ համար այն ստանդարտը, որը վերցնում եմ, աշխատանքային փորձառություն, գիտական աստիճան։ Դոկտոր պրոֆեսորի մասին եմ խոսում, ով որ ունի դատախազության համակարգում տարիների փորձ եւ այժմ զբաղեցնում է Վճռաբեկ դատարանի բարձրագույն պաշտոններից մեկը։ Եվ փաստորեն մեր գործընկեր դատախազները իրենց նախկին գործընկերների վերաբերյալ հետեւյալ պնդումն են անում, որ այս միջնորդությունը կարծես թե եթե չեմ սխալվում տերմինը անորոշ է, թե անհասկանալի, նման կերպ էր բնութագրվել, մինչդեռ ինչ են ասել թվարկածս դատախազները, որ սահմանվել են օրենսդրական փոփոխությունների արդյունքում հանրային վտանգավոր արարքի նոր հանցակազմեր։ Այսինքն, ինչ պետք է լիներ, որ դատախազության, այսինքն այսօրվա մոտեցման նման բարձր ստանդարտին համապատասխան լիներ։ Ինչն է պակասում այս միջնորդության մեջ։ Իմ կարծիքով ոչինչ չի պակասում, բացի պարզապես տարբերակված մոտեցման հարցից։ Բայց մեկ հետաքրքիր հանգամանք էլ պետք է նշեմ, որովհետև ինձ որոշ գործընկերներ հուշեցին, որ ուղղակիորեն կապ ունի 1906-2009 թվականի ազգային ժողովի որոշումը համաներում հայտարարելու մասին այս միջնորդության հետ, որը ես ներկայացրեցի, թե որ դատախազներն են ներկայացրել։ Քանի որ այս համաներման որոշմամբ 300 եւ 300.1 հոդվածի հետ կապված հարցերը չեն կարգավորվել։ Զանգվածային անկարգություններն են կարգավորվել։ Դուք պատկերացրեք իրավիճակը, այսինքն եթե նույն 300 եւ 300.1-ի հետ կապված նոր հանցակազմի հանգամանքը չլիներ, ազգային ժողովը ինչու հենա կարող էր այս որոշմամբ համաներում հայտարարելու նախատեսել նաեւ այդ հանգամանքը։ Ինչը տեղի չի ունեցել մի պարզ պատճառով, որովհետև 300.1 հոդվածը ամբողջությամբ իրենից ենթադրում է նոր հանցակազմ համեմատած նախկինում գործող 300-րդ հոդվածի։ Իդեպ հարգելի դատարան, ես վերջերս նկատել էի նաև, որ սույն գործով նախաքննություն իրականացնող մարմնի ղեկավարը համեմատական անելու համար, որ իրականում 300-ի շարունակությունն է 300.1-ը, այսպես բացել էր եւ հենց քրեական օրենսգրքերից էր ընթերցում
համապատասխան հոդվածները, որը ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ նման տրամաբանությունը իրացնել, մի բարձ պատճառով։ Այնտեղ խոսում ենք իշխանության յուրացման մասին, որի մեթոդներից մեկը նաև սահմանադրական կարգը բռնությամբ տապալելով էր լինում։ Այս պարագայում խոսում ենք լրիվ առանձին հանցակազմի մասին։ Բայց հարգելի դատարան, այստեղ նաև մեկ շատ հետաքրքիր հանգամանք կա, թե ինչ եղավ դատախազության դիրքորոշման նման կտրուկ փոփոխության արդյունքում։ Հաճախ նման իրավիճակներ երբ լինում են, կարծում եմ ամենալավ աղբյուրը նման հարցերի պատասխան ստանալու, նաև մեր սահմանադրությունն է դա հուշում, հանդիսանում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը։ Ես կընթերցեմ Լիվիկն ընդդեմ Էստոնիայի գործից մի տարբերություն եւ նաև կներկայացնեմ գործը ինչին էր վերաբերում, ինչպիսի հանգամանքներ ուներ։ Այն 2009 թվականին ընդունված մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումն է, որին հետագայում նաև հենց Եվրոպական դատարանը հղումներ տվել։ Այսպես Եվրոպական դատարանը անդրադառնալով այս գործով Լիվիկ ընդդեմ Էստոնիայի գործով, մասնավորապես Էստոնիայի դատախազության որոշակիորեն նման գործողություններին եւ դիրքորոշման կտրուկ փոփոխություններ էր տեղի ունեցել, արձանագրել էր, որ այն արմատական փոփոխությունը, որ տեղի ունեցել կիրառելի նորմի մեկնաբանման ժամանակ, նույնպես ակնառու է դարձնում այդ նորմի անբավարար հստակությունը եւ կանխատեսելիությունը։ Դրանով իսկ ճանաչելով պարոն Լիվիկի 7-րդ հոդվածով երաշխավորված իրավունքի խախտումը։ Ավելին, նաև փաստական հանգամանքները ներկայացնեմ։ Լիվիկը հանդիսանում էր Էստոնիայում բարձր պաշտոն զբաղեցնող անձ։ Դատախազության կողմից մինչև Լիվիկի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելը պաշտոնապես հաղորդագրություններ էին տարածվել։ Ոչ թե խոսում ենք դատական ակտի մասին, որտեղ թվարկածս դատախազները գտել էին, որ 300.1-ը չի կարող այլևս կիրառվել մարտի իրադարձությունների նկատմամբ, այլ պարզապես մամուլով հաղորդագրություններ էին տարածել։ Պարոն Լիվիկը հավատալով այդ հաղորդագրություններին ներկայացել էր իրավապահ մարմիններին։ Այնուհետև դատախազությունը կտրուկ փոփոխել էր իր դիրքորոշումը քրեական հետապնդում հարուցելով։ Եվ զուտ հաղորդագրությունների մակարդակում գտնվող կտրուկ փոփոխությունները դիտարկվել էին իրավունքի խախտում։ Ավելին հարգելի դատարան, Լիվիկի գործով նաև խախտում էր դիտարկվել քրեական օրենսգրքի Էստոնիայի այն դրույթը, որտեղ նշված էր հետևյալ ձևակերպումը՝ էական վնասի պատճառում։ Էական վնասի պատճառում եզրույթը Եվրոպական դատարանը գտել էր, որ կամայական է, հնարավոր է շատ լայն մեկնաբանվի եւ դրանով իսկ ռիսկեր է պարունակում։ Մենք այս պարագայում 300.1-րդ հոդվածի չենք սահմանափակվում զուտ նման տեսակ ձևակերպման։ Մենք խոսում ենք ամբողջ մի հանցակազմի մասին, որի ամեն մի դրույթ առանձին վերցված իրենից անորոշության ծայրահեղ բարձր աստիճան է ենթադրում։ Հանուն դատարան, բայց ամեն դեպքում նաև մենք չենք սահմանափակվում Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքով, այլ նաև շատ հետաքրքիր էր մեր տեղական ամեն դեպքում, մեր պետական որոշումները բարձր դատարանների կողմից, օրինակ սահմանադրական դատարանի ՍԴՎ 1453 որոշումը, որտեղ վճռաբեկ դատարանի կողմից իր նախադեպերի կտրուկ փոփոխությունը դիտարկվել էր որպես իրավունքի խախտում, քանի որ վճռաբեկ դատարանը իր նախադեպերից հրաժարվելու կամ զարգացնելու կամ փոփոխելու դեպքում պետք է դա խիստ պատճառաբանի, թե ինչու է տեղի ունենում։ Նույն տրամաբանությունը կիրառելի է դատախազության նկատմամբ։ Չէ՞ որ նույն դատախազությունն ունի իր լիազորությունների շրջանակը, իր պարտականությունների շրջանակը, որի իրացման դեպքում եւս պետք է նման կտրուկ փոփոխությունները պատճառաբանի։ Հատկապես այն պարագայում, երբ 2009 թվականից ի վեր նման խնդիր երբևէ չի արձանագրվել դատախազության կողմից։ Այսինքն փոփոխվել են գլխավոր դատախազներ, բայց այդ դիրքորոշումը երբեք չի փոխվել։ Ինչևէ, հարգելի դատարան, նաև ցանկանում եմ անդրադառնալ այն հանգամանքին, որ սույն գործով մեղադրանքի հիմքում ընկած քրեական նորմի առերևույթ կամայական եւ անկանխատեսելի մեկնաբանությունը առնվազն դա իրողություն է։ Ի խախտում են կոնվենցիայի 7-րդ հոդվածի քրեական գործով դատաքննությունը ամբողջությամբ կարող է դարձնել անարդար
կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին մասի ներքո։ Հարգելի դատարան, սա Նավալնիի գործով եվրոպական դատարանի վճիռն է։ Այսինքն, երբ մենք գործ ունենք քրեական օրենսգրքի նորմի, որը ունի նման բարձր վերացարկման աստիճան, ապա այդ պարագայում անխուսափելի է, որ ամբողջ արդար դատաքննության իրավունքը կարող է արգելափակվել։ Հարգելի դատարան, ես նաև մեկ հետաքրքիր հանգամանքի եմ ուզում անդրադառնալ, քանի որ վերջերս դատախազության կողմից մի հաղորդագրություն էր տարածվել, ես ամեն դեպքում անմեղության կանխավարկածը կարևորելով չեմ ընդգծի, թե ում դեպքում էր դա տեղի ունեցել, բայց այդ հաղորդագրության մեջ, երբ խոսք էր գնում կիրառելի սահմանադրական նորմերի հետ կապված բանավեճին, բառացի մեջ բերեմ։ Քրեական դատավարության օրենսգրքի 4-րդ հոդվածի առաջին մասի համաձայն քրեական գործերով վարույթը կարգավորում է քրեական դատավարության այն օրենքով, որը գործում է համապատասխանաբար հետաքննության, նախաքննության կամ գործը դատարանում քննելու ժամանակ։ Ես հիմնավորում ինչի համար եմ նշված հանգամանքը մեջ բերում եւ դրանով նաեւ իսկապես շատ հետաքրքիր է դատախազության դիրքորոշումը։ Սահմանադրական կարգը տապալելը 301-րդ հոդվածը կարծում եմ նորություն չէ, որ իր մեջ պարունակում է ուղղակի մեջբերումներ սահմանադրության նորմերին։ Իհարկե այն, որ նույնիսկ տեխնիկական իմաստով նորմի փնթիությունը ակնհայտ է դառնում, քանի որ 2009 թվականին երբ նշվել է առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, 5-րդ եւ 6-րդ հոդվածի առաջին մասը, կարծես թե օրենսդիրը այդ ժամանակ հաշվի չի առել, որ 2005 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը 6-րդ հոդվածի առաջին մաս չուներ, այն ուներ առաջին պարբերություն, այն մաս չուներ, բայց սա չի էականը։ 2015 թվականի դեկտեմբերին կարծում եմ բոլորը տեղյակ են տեղի ունեցան սահմանադրության էական փոփոխություններ։ Այդ էական փոփոխությունների արդյունքում բացառությամբ սահմանադրության առաջին եւ երկրորդ հոդվածների փոփոխման ենթարկվեց 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ հոդվածները։ Նույնիսկ ավելի, այն ժամանակ, երբ ընտրական գործընթացների այդ կարգավորումը գտնվում էր սահմանադրության հենց 1-ից մինչև 6-րդ հոդվածների տիրույթում, այժմ գտնվում է 9-րդ հոդվածում։ Այսինքն այն առարկան, այն օբյեկտը, որը փորձում էր սահմանադրությունը պաշտպանել, առնվազն օրենսդիրը փորձում էր սահմանադրության պաշտպանել, փոխվել է։ Իսկ այդ ժամանակ հարց է առաջանում, իսկ արդյոք փոխվել է նաև այդ տեսանկյունից 301-րդ հոդվածը։ Ոչ։ Հարգելի դատարան, 301-րդ հոդվածը այն պարագայում, որ բացառապես հղում է տալիս սահմանադրության կոնկրետ հոդվածների, չի փոփոխվել։ Պարզ չի, որ նման դեպքերում սահմանադրության փոփոխության դեպքում համապատասխան նորմերը պետք է հարմոնիզացվեն սահմանադրությանը։ Նույնիսկ հողային օրենսգրքում են հարմոնիզացվում նորմերը սահմանադրության փոփոխություններին համապատասխան, բայց քրեական օրենսգրքում այդ փոփոխությունը տեղի չի ունեցել։ Հիմա հարց է առաջանում. մեղադրանքի կողմը մեղադրանք է առաջադրում Ռոբերտ Քոչարյանի սահմանադրության 2005 թվականին այդպիսի ձևակերպումով գոյություն չունեցող նորմերով, այսինքն 2015 թվականին գործող, այսինքն մեղադրանքի պային քրդատի 4-րդ հոդվածի տրամաբանության ներքո գտնվող նորմերով, թե 2005 թվականի նորմերով, երբ ենթադրենք սահմանադրության բոլոր նորմերը անմիջականորեն գործում էին, անմիջականորեն, ներկայումս անմիջականորեն գործում են միայն մարդու իրավունքներին վերաբերող նորմերը։ Հիմա հարց առաջանում, ինչպես է դա իրացվում։ Եվ գիտեք խնդիրը որն է, հարգելի դատարան, որ այս հարցին ինչ պատասխանել տրվի, սա վկայում է անորոշության մասին, սա վկայում է օրենքի որակի դեֆիցիտի մասին, որը առհասարակ հաղթահարման ենթակա չէ։ Մի քանի հանգամանք նշեմ։ Իրավական համակարգում սահմանադրական նորմի գործողության դադարեցում։ Սա իրանից ինչ է ենթադրում, հարգելի դատարան։ Այսինքն, արդյոք այս պարագայում ենթադրենք, երբ վճռաբեկ դատարանը կամ այլ մի դատարան կամ ցանկացած մի մարմին խախտում է օրինակ սահմանադրության առաջին հոդվածում ամրագրված իրավական պետություն սկզբունքը, դա ինչ է իրենց ենթադրում, դա արդյոք ենթադրում է իրավական համակարգում սահմանադրական նորմի գործողության դադարեցում։ Առհասարակ իրավական համակարգ ինչ ենք հասկանում։ Հասկանում ենք, որ ենթադրենք դատարանները այլևս չեն աշխատում։ Հասկանում ենք, որ ենթադրենք ակտը առհասարակ բողոքարկման ենթակա չէ, ոչ մի գործողություն դրա վերաբերյալ հնարավոր չի անել։ Կներեք, հարգելի դատարան, ես այդ հարցի պատասխանը չունեմ։
Եվ ես կարծում եմ, երբ որ նման հարցերի վերաբերյալ հստակ պատասխաններ չեն լինում, ապա այդ ժամանակ այդ նորմը կիրառելի պետք է չլինի։ Եթե քրեական օրենսգրքի ցանկացած այլ հոդվածնենք, օրինակ դուք պատկերացնում եք հարգելի գործընկերներ, որ ենթադրեն գողություն հոդվածը իր ձևակերպման մեջ լիներ սեփականության իրավունքի նկատմամբ ոտնձգություն, որը փաստացի դադարում է իրավական համակարգում, արգելափակելով անձանց սահմանությամբ երաշխավորված մի քանի իրավունքների իրացումը։ Սա զավեշտալի կլիներ, չէ՞։ Ես կարծում եմ առնվազն այդպես կլիներ։ Բայց ոնց է ստացվում, որ գողությունը հստակ ձևակերպված է։ Այդ ինչպես է ստացվում։ Բայց 301-րդ հոդվածը ձևակերպված է այնպես, որի նորմերը նույնիսկ իրավաբանների միջավայրում հստակ մեկնաբանել հնարավոր չի լինում։ Նաև սրա վերաբերյալ կան որոշակի դոկտրինալ ուսումնասիրություններ, որոնց կարծում եմ մենք հետագայում միգուցե հնարավորություն ունենանք նաև անդրադառնալու։ Հարգելի դատարան, ես ցանկանում եմ նաև մի քանի հիշատակում անել, քանի որ խոսք գնաց անձեռնմխելիության հանգամանքի վերաբերյալ, կարծում եմ նաև տեղին է հիշատակել Սահմանադրական դատարանի 1476 որոշումը, որի վերաբերյալ իհարկե այն գործընթացները, որոնք մենք նախաձեռնել ենք առաջիկայում նաև կտեղեկացնենք հանրությանը, ամեն դեպքում հարգելի դատարան, ձեր կողմից դեռևս սեպտեմբերի 17-ին կայացված դատական ակտով, երբ ներկայացվել էր միջնորդություն Սահմանադրական դատարանի 1476 որոշման վերաբերյալ, կարելի է ասել մեկնաբանությունը, որը դուք ձեր դատական ակտում ներկայացրել եք, հակիրճ իրենից ենթադրում է երկու թեզիսային մտքեր։ Առաջին, Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա Սահմանադրական դատարանի որոշումը կիրառելի չէ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, այսինքն Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա Սահմանադրական դատարանի որոշումը, որով արձանագրվել էր անձնական ազատության իրավունքի խախտում, արձանագրվել էր արդար դատաքննության իրավունքին հակասելը, ոչ մի հետևանք չի ենթադրում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, եւ երկրորդ, Սահմանադրական դատարանի որոշում մի նժարի վրա, Վճռաբեկ դատարանի որոշում մյուս նժարի վրա, փաստորեն նախապատվությունը տալիս ենք Վճռաբեկ դատարանի որոշման։ Եվ ինչն է հետաքրքիր, որ նույնիսկ այդ դատական ակտում չեք սահմանափակվել բացառապես Վճռաբեկ դատարանի 2018 թվականի նոյեմբերի 15-ի որոշմամբ, որը ըստ Սահմանադրական դատարանի ձևակերպման հանդիսանում է զուտ հակասական իրավակիրառ պրակտիկայի մի մասնիկ, այլ նաև հղում եք տվել Անահիտ Սաղաթելյանի նախադեպին։ Ռոբերտ Քոչարյանի կալանավորման վերաբերյալ ձեր դատական ակտում։ Այն պարագայում, երբ հենց նույն Վճռաբեկ դատարանը իր նոյեմբերի 15-ի որոշմամբ նշել է, որ Անահիտ Սաղաթելյանի գործը պաշտոնաթող նախագահների գործառութային անձեռնմխելիությանը առհասարակ վերաբերելի չէ։ Սա զուտ ցանկանում եմ ընդգծել։ Ինչ է արձանագրել Սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դատարանը գործառութային անձեռնմխելիության ամբողջ ստանդարտը չի բացահայտել։ Մեկ հանգամանք, որը նշել է, որը նախկինում ոչ ինձ, ոչ դատախազներին, ոչ այլ փաստաբանների, ոչ դատարանների, այդ թվում Վճռաբեկ դատարանին հայտնի չէր, որ ստանդարտը բաղկացած է պաշտոնաթող նախագահի կամ այլ բարձրաստիճան պաշտոնյայով օժտված է գործառութային անձեռնմխելիությամբ, արդյոք վերջինս իր գործողությունները իրականացնելիս բխել է իր կարգավիճակից կամ գործունեությունից։ Գործունեություն բառը երբեք հասանելի չէր Վճռաբեկ դատարանի նոյեմբերի 15-ին 18 թվականին, հասանելի չէր այլ դատավորների, հասանելի չէր մեղադրանքի կողմին, բայց կրկին դա իհարկե ոչ մի իրավական փոփոխություն չենթադրեց։ Այն պարագայում եւ նորից եմ ասում, դա ոչ մի կերպ տեղեկացված չէին համապատասխան մարմինները, որ կարգավիճակով չէ որ միայն սահմանափակվում ենք անձեռնմխելիության ստանդարտը քննարկելուց, այլ նաեւ գործունեությունից։ Իհարկե, հարգելի դատարան, շատ հստակ Սահմանադրական դատարանի որոշմամբ արձանագրվեց այն հանգամանքը, որ առկա է օրենսդրական բաց։ Օրենսդրական բաց, որի բացակայության պայմաններում ոչ ես, ոչ դուք, ոչ այլոք չեն կարողանում ասել, արդյոք կարգավիճակից կամ գործունեությունից բխում էր, թե ոչ։ Այդ օրենսդրական բացը, որ հաղթահարվի, ստանդարտը կլինի, որի ժամանակ հնարավոր կլինի տալ այդ հարցի պատասխանը։
Բայց իհարկե նաև հետարքիր էր, որ այս ողջ ժամանակահատվածում սեպտեմբերի 4-ից մենք արդեն փետրվար ամսին ենք գտնվում։ Ազգային ժողովը, որը ունի սահմանադրական պարտականություն օրենսդրական բացերը հաղթահարելու, դեռևս ոչ մի օրենքի նախագիծ այդ ուղղությամբ չի նախաձեռնել։ Ես մեկ հատված պարզապես ուղղակի մեջ բերեմ։ Սահմանադրության ուժով անձեռնխելիությամբ օժտված եւ ըստ այդմ հատուկ պաշտպանություն ունեցող անձանց ներառյալ պաշտոնատող հանրապետության նախագահին ներկայացվելիք մեղադրանքը, այդ թվում հիմնավոր կասկածի տեսանկյունից, պետք է բավարարի իրավաչափության լրացուցիչ եւ նախնական պարտադիր պահանջը, այն է այդ անձանց մեղսագրվող արարքը, ներառյալ դրա հիմքում դրված փաստերը չպետք է վերաբերեն այնպիսի գործողության կամ անգործության, որը բխում է կամ բխել է նրանց կարգավիճակից կամ գործունեությունից։ Հակառակ դեպքում գործառութային անձեռնխելիությամբ օժտված անձանց նկատմամբ քրեական հետապնդումը չի կարող հարուցվել, լավ այս դեպքում հարուցվել էր, բայց հիմա կա սահմանադրական դատարանի որոշում։ Իսկ հարուցված քրեական հետապնդումը եւ դրան հաջորդած բոլոր գործողությունները պետք է ճանաչվեն ոչ իրավաչափ եւ անհապաղ դադարեցվեն։ Հարգելի դատարան, ես նորություն չեմ ասի, որ Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող արարքում վկայակոչվում է վերջինիս կողմից ընդունված արտակարգ դրության հրամանագիրը։ Մեկը ինձ կարող է համոզել իրավական տիրույթում, որ համապատասխան հրամանագիր արտակարգ դրության վերաբերյալ ընդունելը չի բխում կարգավիճակից կամ գործունեությունից, այդ ինչպես դա հնարավոր է իրավունքի տիրույթում այդպիսի պնդում անել։ Երբ խոսքը գնում է փաստացի սահմանադրությամբ բացառիկ լիազորությամբ օժտված պաշտոնյայի կողմից իր լիազորության իրացման մասին, որը բնական է, չէ՞ որ բխում է կարգավիճակից եւ գործունեությունից։ Եվ այդ պարագայում հարգելի դատարան, քանի որ ցուն գործով մեղադրանքի հիմքում դրված են նման հանգամանքներ, այդ հանգամանքները չեն կարող լինել։ Իսկ ըստ սահմանադրական դատարանի որոշման, նման դեպքերում քրեական հետապնդումը ենթակա է անհապաղ դադարեցման, իսկ այդ գործողությունները ոչ իրավաչափ ճանաչելուն։ Հարգելի դատարան, նաև ես կցանկանամ մեջ բերել բավականաչափ նոր եվրոպական դատարանի կողմից կայացված մի դատական ակտ, որը հրապարակվել է 03-12-2019 թվականին։ Այս աստիճան նոր դատական ակտի մասին է խոսքը, Պարմակն եւ Բաքիրը ընդդեմ Թուրքիայի։ Հարգելի դատարան, այս գործը վերաբերել է ահաբեկչական գործողությունների, ահաբեկչության։ Կարծում եմ սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքի փոխարեն, եթե հնարավոր լիներ, ահաբեկչություն կամ նման ավելի հնչեղ հոդվածներով քրեական օրենսգրքի մեղադրանք առաջադրել, վստահ եմ այդ իրողությունն էլ կտեսնեինք մենք այսօր, ինչևէ գործ ունենք սահմանադրական կարգը տապալելու անցակազմի հետ։ Եվրոպական դատարանը այսին հիշատակած նոր վճռում վերլուծելով ահաբեկչության կարևորությունը, դրա կանխարգելման անհրաժեշտությունը, քրեական օրենսգրքում նույնիսկ խիստ ձևակերպումների առկայությունը, գտել էր, որ այդ անձանց նկատմամբ տեղի ունեցել կոնվենցիայի խախտում, որտեղ քրեական օրենսգրքի նորմը նույնիսկ նման կարևոր օբյեկտ պաշտպանելով հանդերձ, ունենալով վերացարկման նման աստիճան, չի կարող լինել իրավաչափ, չի կարող համապատասխանել 7-րդ հոդվածի պահանջներին, չի կարող համարվել քրեական օրենքի նորմ, որովհետև այդ պարագայում նորմի ձևակերպումը մեկնաբանման ենթակա էր։ Եվ եվրոպական դատարանի կայուն պրակտիկան է այդպիսի։ Բոլոր դեպքերում, երբ քրեական օրենքի նորմը օժտված է մեկնաբանման բարձր աստիճանով, այն ճանաչվում է որպես կոնվենցիային խախտող։ Նաև հիշատակեցի սույն դատական ակտը, որը առավելապես նոր էր։ Եվ պատահական չէ, որ 2009 թվականին Լիվիկն ընդդեմ Էստոնիայի գործից 10 տարի անց համանման դիրքորոշումը կրկին տեղ է գտնում համապատասխան եվրոպական դատարանի պրակտիկայում։ Հարգելի դատարան, ես մեկ այլ կարևոր հանգամանք ցանկանում եմ նշել։
Դեռևս 2018 թվականի նոյեմբերի 15-ին Վճռաբեկ դատարանի կայացրած դատական ակտին հատուկ կարծիքով հանդես եկած դոկտոր պրոֆեսոր Սերժիկ Ավետիսյանի կողմից վերլուծվել էր 301-րդ հոդվածի մի շարք խնդիրներ եւ բնական էր, որ ներկայացվել էր պահանջ, որ այն պարտադիր պետք է դառնա սահմանադրական դատարանում քննության առարկա, քանի որ գործ ունենք մի բացառիկ իրավիճակի հետ։ Գործ ունենք այն իրավիճակի հետ, երբ փաստացի սահմանադրության հոդվածները, ոչ թե վերացական նորմերը, այլ սահմանադրության հոդվածները հանդիսանում են քրեական օրենսգրքի բլանկետային նորմեր։ Այսինքն քրեական օրենսգրքի բլանկետային նորմ ոչ թե հանդիսանում է օրինակ ճանապարհային երթևեկության կանոնները, ոչ թե հանդիսանում է ենթադրենք հանրային ծառայության մասին օրենքը ապօրինի հարստացման բացահայտման շրջանակներում, այլ հանդիսանում է հենց բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող միակ փաստաթուղթը, սահմանադրությունը։ Սա արդեն ինքնին աբսուրդ է իրենից ենթադրում, որովհետև սահմանադրությունը չի կարող նվազ նշանակության փաստաթղթի բլանկետը հանդիսանալ։ Այսինքն քրեական օրենսգիրքն է կանխորոշում սահմանադրության հոդվածի կիրառումը, այսինքն մենք 301-րդ հոդվածով ի սկզբանե ստեղծել ենք այնպիսի հակասահմանադրական իրավիճակ, երբ քննիչը խորին հարգանքով վերաբերվելով քննիչներին, բայց քննիչը որոշելու է թե ինչպիսի շրջանակ ունի սահմանադրության առաջին հոդվածը, երկրորդ հոդվածը, երրորդ եւ այդպես շարունակ։ Երբ քննիչը փորձում է բացահայտել ճեկ կանոնները, հանրային ծառայության մասին օրենքի դրույթները, դա որոշակի տրամաբանություն ունի, որտեղ քննիչի հենարանն է քրեական դատավարության օրենսգիրքը եւ քրեական օրենսգիրքը։ Բայց քննիչը ինչպես պետք է փորձի բացահայտել սահմանադրության հոդվածները։ Մի օրինակ բերեմ։ Մինչև 2014 թվականը Հայաստանի Հանրապետությունում գործում էր սերունդների համերաշխության մոդելը կենսաթոշակային քաղաքականությունը։ Եվ դա ճանաչվում էր որպես սահմանադրության սոցիալական պետություն սկզբունքի բացահայտման շրջանակ։ 2014 թվականին սահմանադրական դատարանը անցում կատարեց կուտակային կենսաթոշակային համակարգին։ Այսինքն 2014 թվականին ազգային ժողովի կողմից, երբ համապատասխան օրենքը լիարժեք մտավ ուժի մեջ, դեռևս սահմանադրական դատարանի որոշումը առկա չլինելով, մենք պետք է ունենայինք այն իրավիճակը, երբ քննիչը կարող էր սահմանադրական կարգը տապալելու հանցակազմով գործ հարուցել, որտեղ ինչպես նշեցի, սահմանադրության առաջին հոդված սոցիալական պետություն սկզբունքը մեկնաբանվում էր որպես սերունդների համերաշխություն։ Այսինքն ավագից երիտասարդ, երիտասարդից ավագ ապահովում են կենսաթոշակային քաղաքականություն։ Մինչև սահմանադրական դատարանի որոշումը, որը տեղի ունեցավ 2014 թվականի ապրիլ ամսին, մարտ-ապրիլ ամիսներին, փաստորեն մենք ունենք սահմանադրական կարգի տապալում, որովհետև կենսաթոշակային քաղաքականությունը սահմանադրության առաջին հոդվածի լույսի ներքո լրիվ այլ կերպ իրացվեց։ Իհարկե, ինչպես էր այդ քրեական հետապնդումը իրացվելու, ես դրա մասնագետը չեմ, որտեղ ես գտնում եմ, որ այն ինչը խոսում եմ ֆանտաստիկայի ժանրից է, բայց ամեն դեպքում մենք ունենք արդեն գործ նման։ Բայց սահմանադրական դատարանը ընդլայնեց շրջանակը։ Քննիչը արդյոք կարող էր կանխատեսել դա։ Դատախազը արդյոք կարող էր կանխատեսել դա։ Բնականաբար ոչ։ Քանի որ այդ լիազորությամբ ոչտված է բացառապես սահմանադրական դատարանը։ Հիմա նման վերացարկման աստիճան ունեցող նորմերի, սահմանադրության հոդվածների, նման հնարավոր լայն մեկնաբանման պարագայում, ինչպես այն կարող է լինել քրեական օրենսգրքի հոդված։ Ես երբ օրինակ էի բերում Լիդիկի գործով, այնտեղ կրկին կհիշատակեմ, խոսքը գնում էր էական վնաս պատճառել քրեական օրենսգրքի եզրույթի մասին, որը ճանաչվել էր որպես վերացարկման բարձր աստիճան ունեցող, մեկնաբանման տարատեսակ հնարավորությունների ենթադրող եւ այլն։ Մենք դեռ խոսում ենք ավտոնոմ սահմանադրության ամեն մի հոդվածի մասին, որոնց շրջանակը ամեն անգամ զարգանում է։ Ես նույնիսկ մի անալոգիա կարող եմ անել, կարծում եմ Եվրոպական կոնվենցիայից մարդու իրավունքների եւ ազատությունների տեղյակ մարդիկ վստահ եմ տեղյակ են նաեւ, որ այն կենդանի փաստաթուղթ է։ Եվ Եվրոպական կոնվենցիան այնպես ինչպես մեկնաբանվում էր 2000 թվականին, 2020 թվականին լրիվ այլ կերպ է մեկնաբանվում։ Համանման իրավիճակ է նաև սահմանադրության նորմերի հետ։
Ոչ թե որովհետև Հայաստանի սահմանադրության նորմերը հատուկ են, այլ այդպես է ամբողջ Եվրոպայի խորհրդի անդամ երկրներում սահմանադրությունները ունեն վերացարկման բարձր աստիճան։ Հիմա հարց է առաջանում. վերացարկման նման բարձր աստիճան փաստաթղթերը կարան լինեն արդյոք քրեական օրենսգրքի դիսպոզիցիայի անկյունակարը, պաշտպանության օբյեկտը, որի միայն մեկնաբանության ծավալները անկանխատեսելի են, անկանխատեսելի։ Հարգելի դատարան, այսքանով ես միանալով գործընկերներիս միջնորդությանը գտնում եմ, որ բնականաբար քրեական հետապնդումը սույն գործով, հաշվի առնելով, թե քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի ակնհայտ խնդիրները, որոնք առկա են, հաշվի առնելով, որ հենց քրեական օրենսգրքի ներկայումս առկա մեր այսօրվա դատաքննության համար էական հանդիսացող 301-րդ հոդվածը քննության առարկա է հանդիսանում Մարդու իրավունքների եվրոպական դատարանի մեծ պալատում։ Այն, որ մեծ պալատը դա վարույթ է ընդունել, արդեն իսկ նշանակում է, որ խնդիր է նկատվել։ Այն, որ այն քննության առարկա է Վենետիկի հանձնաժողովում, այն, որ այն քննության առարկա է Սահմանադրական դատարանում։ Եվ իհարկե նաև հաշվի առնելով Սահմանադրական դատարանի 1476 որոշումը, որը անձեռնմխելիության ստանդարտի հետ կապված շատ հստակ մոդելներ տվել, որի պարագայում խոսել Վճռաբեկ դատարանի նոյեմբերի 15-ի որոշման մասին ուղղակի իրավական տեսանկյունից կրկին աբսուրդ է պարզապես։ Մի պարզ պատճառով կարծում եմ բոլորիս համար հասկանալի է, չէ՞ իրավական համակարգում Սահմանադրական դատարանի որոշումների, Վճռաբեկ դատարանի որոշումների աստիճանակարգը։ Եվ պատահական չէ, որ հենց նույն Վճռաբեկ դատարանը միայն վերջին շրջանում քանի դիմումներ է ներկայացրել Սահմանադրական դատարան վերջնական մեկնաբանում ստանալու համար, թե քրեական դատավարության օրենսգրքի, թե այլ տեսակ հարցերի վերաբերյալ։ Այսքանը,